Շնորհակալություն։ Խոսքը տրվում է պատգամավոր Արթուր Խաչատրյանին, նախապատրաստվի Նարինե Դիլբարյան։ Սրբազան հայր, սիրելի հայրենակիցներ, թեման, որը մենք առաջարկեցինք դարձնել քննարկման առարկա, իրոք շատ կարևոր է։ Կանդրադառնամ դրան, բայց ցանկանայի մի քանի խոսք ասել նաև այն պրոցեսի մասին, որ այս իշխանությունները ոգևորության պահին կոչում են սահմանազատում, քանզի սա ամեն ինչ է սահմանազատումից բացի, իսկ եթե մի բառով կոչենք, դա ուղղակի կապիտուլացիայի հերթական դրսևորումն է։ Փաստաթուղթը, որը ներկայացվել է, դա մի ական է, որը դրված է Հայաստանի Հանրապետության տակ, իսկ այդ ականի հեռակառավարման վահանակը Ադրբեջանի ձեռքերում է։ Նախ մի փաստաթուղթ է, որ ընդունվել է ուժի սպառնալիքի ներքո։ Դա ակնհայտ է։ Տեսենք ինչ տեղի ունեցավ Տավուշում։ Հանդիպում են մեր Գրիգորյանը, Շահին Մուստաֆաևը, քննարկում են, որ այսօր եկուց կհանդիպեն, կանոնակարգը մշակենք, մեկ էլ հանկարծ Ադրբեջանը, բառացիորեն հաջորդ օրը, մարտի 7-ից 8-ը, հայտարարում ասում է, չէ, 4 գյուղերը պետք է տաս։ Նիկոլ Փաշինյանը հաջապարում է Տավուշ, տեղի ունենում հանդիպում, որը փակ էր, բայց հանդիպան մասնակիցները հետո ասում են, խոսվել է, որ եթե չտանք, չգնանք սահմանազատման, կլինի պատերազմ։ Այսինքն դա պատերազմի սպառնալիք է։ Հիմա այդ ամբողջ թուղթը էլի անմիջական ագրեսիայի սպառնալիքի ներքո ներկայացված է, ներկայացվել է սահմանադրական դատան, հիմա խորհրդարան է ներկայացվել։ Մենակ այդքանը հերիք է, որպեսզի հասկանանք, թե դա ինչ է, եթե քեզ պատերազմի սպառնալիքով են թուղթ պարտադրում, նշանակում է այդ թղթի մեջ որևէ լավ բան չկա։ Հղում է կատարվում, օրինակ այդ թղթի մեջ Ալմատայի հարչակագրի, ուզեմ հստակ ասեմ, Ալմատայի հարչակագրում վարչական սահման բառ գոյություն չունի, չկա տենց։ Դա առաջին Ադրբեջանն էր, որ 2008 թվականի դեկտեմբերի 29-ին, երբ մակարդադատության միջազգային դատարանը քննում էր Կոսովոյի գործը, փորձեց հղում կատարել այդ փաստաթղթի վրա, այնտեղ ուդի պոզիտետիս յուրիսի հիման վրա, փորձելով ներկայացնել, որ անկախության պահին Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանի տարածքում էր, հետևաբար հակամարտությունը պետք է կարգավորվի Ադրբեջանի սահմանադրության և յուրիսդիկցիայի ներքո, և ստեղել ասեց, որ այն երկրները, որոնք հղում էին կատարում այդ թուղթը, որ կա Ալմատայի հարչակագիր, այն միտումն ունեին, մտադրությունը ունեին, որ վարչական սահմանները պետք է ճանաչենք որպես պետական սահմաններ։ Նույնիսկ Ադրբեջանը չէր ընդունում, որ Ալմայթայի հարչակագիրը իմպերատիվ ասել է, որ Սովետական Միության Հանրապետությունների վարչական սահմանները դարձել են նորանկախ պետությունների պետական սահմաններ։ Նույնիսկ ելի եմ ասում, Ադրբեջանն էր մտադրության մասին ընդամենը խոսում։ Մակարդադատության միջազգային դատարանը հստակ ընդհանրապես Ադրբեջանի բոլոր թեզերը հերքեց, հայտարարեց, որ միակողմանի անկախության հռչակումը չի խակասում պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքին, և ավելին շատ կոպիտ հայտարարությամբ, կոշտ հայտարարությամբ հանդես եկան միջազգային, ուրեմն ԵԱԿ Մինսկի խմբի միջազգային համանախագահները, ասելով, թող Ադրբեջանը չփորձի լեգալիստիկ և պատմական զեղումներով շեղել հակամարտության ընթացքը և հիմքը։ Այսինքն Ադրբեջանին ինչը չհաջողվեց նախկին իշխանությունների նախկինում, նախկին բանակցային գործընթացում հաջողացվեց իրականացնել ստեղ։ Բայց նույնիսկ դա չէ ռիսկը, այնտեղ մի հատ ուրիշ կետ էլ կա, ասում են այդ հիմքը ցանկացած պահի կարող է փոխվել։ Այսինքն Ադրբեջանը կարող է ասի, չէ, ուրեմն այս Նախիջևանի սահմանազատելիս կառաջնորդվենք 79 թվի քարտեզում, որի վրա իդեպ էլի հղում չկա, դա էլի այս ԿՊԱ-ական իշխանությունների մոլորեցումն է, կամ մոլորեցումն է, հեքիաթն է, որ իրանք որոշել են առաջնորդվել 79 թվին հերթապահության անցած քարտեզներով։ Նման կետ էլ այդ փաստաթղթի մեջ չկա, այստեղ երկու երկրները իրանք պետք է եսիմ ոնց որոշեն որն է հիմքը։ Բայց այս ջերմուկում երբ անցնենք սահմանազատման, այդ դեպքում, որպես հիմք կընդունենք, ենթադրենք սահմանը, որը ձևավորվել է
23 թվականի հունվարի 1-ի դրությամբ։ Եվ այդ փաստաթուղթը Սամնադրական դատանը համարել է Սամնադրությանը չհակասող, եւ այս իշխանությունները, այս խորհրդանանը, այս քաղաքական մեծամասնությամբ կվավերացնի։ Մյուս խնդիրը, եթե դու գնում ես սահմանազատման, ես մի քանի րոպե չարաշեմ, լավ։ Եթե դու գնում ես սահմանազատման, պետք է ելակետը հաշվի առնես։ Որն է վերջը վերջոս ելակետը։ Եթե այս իշխանությունները համարում են, որ Հայաստանի Հանրապետությունը, այս Հանրապետությունը հանդիսանում է ՀԽՍՀ-ի իրավահաջորդը, նրան պետք է ինչ-որ օրենքով ներքին իրավական ակտով ամրագրի այդ սահմանները։ Համաձայն եմ ես դրա հետ, համաձայն չեմ, կապ չունի, ինքը պետք է ամրագրի, եւ դա պետք է ելակետ հանդիսանա սահմանազատման համար։ Առանց ելակետի չես կարող ունենալ սահմանազատում, որովհետեւ ինչի իրանք դա չեն գնում, ինչի դա չեն ֆիքսում, որ այնտեղ մի հատ կետ կա, ասում եմ, սահմանը կարող է օպտիմալացվի, դա ԵԱՀԿ ռեկոմենդացիայի մեջ է իրեն։ Սամ օպտիմալացման արդյունքում կարող է փոխվի Հայաստանի Հանրապետության ԽՍՀ, ՀԽՍՀ սահմանը։ Եվ ցանկացած փոփոխություն պետք է գնա հանրաքվեի։ Բայց դա չեն անում։ Ավելին ասեմ, չեն էլ տանի հիմնավորենք ասեն այն թուղթը, որով սահմանազատումը իրականացվել է համապատասխանում օրենսդրությանը, իսկ խաղաղության պայմանագրում իրեն գաղտնազերծել են, որ կա կետ, որ որևէ ներքին օրենսդրության, որևէ ներքին օրենսդրության վրա չես կարող հղում անես, որպեսի չիրականացնես խաղաղության չակերտավոր պայմանագրի պահանջները։ Հետևաբար այս կետով իրանք ինչ են անում, իրանք այսօր արդեն հիմք են դնում վաղ տարածքային փոփոխության համար։ Այդ թուղթը, որ նայում եք, այդ ռիսկերը ակնհայտ են։ Հատվածական սահմանազատում էլ չի նշանակում։ Չի նշանակում հատվածական սահմանազատում։ Ա գործընթացը պետք է լինի հաջորդական, բայց քանի մինչև վերջին միլիմետրը չի համաձայնեցվել, որևէ բան համաձայնեցված չի կարող լինի, այլապես կրկնում եմ, իրան կտանեն ինչ-որ մի հատ հիմքով կսահմանազատեն, ենթադրենք Արարատի մարզը, ակնհայտ է ինչ եմ ես դա ասում, բայց հենց հարցը գա, հասնի Գեղարքունիքի մարզի ճամբարակի հատվածին, մի անգամից հիմքը կփոխեն։ Բայց ինչ-որ մենք այսօր ունենք, շատ ավելի խորքային ռիսկեր է, քան թե սահմանազատումը։ Դա բուն պետականության ընկալումն է, պետականության այն մոդելը, որը Նիկոլ Փաշինյանը առաջ է մղում։ Չգիտեմ, քանիստ են ձեզանից նյարդեր ունեցել և լսել 4 առաջ իրա ելույթը, ուրեմն հայենասիրության սոցիալ հոգեբանական ընկալման մասին։ Եսեք ինչ ասում, ասում է, որտեղ հաց ընդեկած, տեղ հաց չկա, պետք է միշտ մաքարես, դրա համար հոգևոր Հայաստան են ստեղծել, որ ասում է, սոված մնա, որպեսզի սոված չմնաս, դու պետք է գնաս քո հարևանների հետ, մեղմ ասած, մոռանաս անվտանգությունը, որտեվ դա չի կարող նեսնի, որ բանակը քո անվտանգության երաշխավորը լինի եւ այլն։ Այսինքն խորը փիլիսոփական ասում է, մոռացի քո իրավունքները պաշտպանելը, որովհետեւ հենց որոշում ես քո իրավունքները պաշտպանես, Ստիպված է զիջումների գնա, զողությունների գնա, մարդիկ չեն կուշտ չեն լինում, կուշտ չեն լինում, դրա համար պետք է գնան։ Իսկ ինքը հերքում անթարապես բարեկեցիկ Հայաստանի գոյությունը։ Եվ ես գաղափարը ինքը նոր չի ասել, դեռ ամիսներ առաջ ասեց, ասես լավ, ինչքան պետք է պայքարենք, երբ ենք սովորական ապրել։ Չկա մի երկիր, որը իր բարեկեցության համար չի պայքարի։ Իրա համար մենակ էլ լավ, դե ինչի պայքարենք, երբ ենք ապրելու։ Հետևաբար, որպիսի հենց տենց ապրենք, ուղակի ապրենք, պետք է թշնամիների հետ, կամ թշնամին ինչ ասի, դրա հետ համաձայնվենք, որովհետև թշնամին քեզ մեկ ապ արտադրելու է։ Դա է իր առաջարկած։ Ավելին ասեմ, պետության համար պայքարը ինքը նաև դիտում է որպես քո համար ռիսկ։ Հիշենք իր ելույթը, իր ուղերձը ապրիլի 24-ի կապակցությամբ։ Այդ ելույթը նույնիսկ Լեմկին ինստիտուտը դատապարտեց, որտեղ ինքը զոհին մեղավոր էր հայտարարել։
Ասում է, այս մասշտաբային ողբերգությունը, նկատի ցեղասպանությունը, տեղի ունեցավ առաջին համաշխարհային պատերազմի տարիներին, պետականություն չունող, պետականությունը հարյուրամյակներ առաջ կորցած, պետականության ավանդույթն ըստեղության մոռացած հայ ժողովուրդն աշխարհագրական քաղաքխարդավանքների եւ ցին խոստումների զոհ դարձավ. Այսքան ոչ թե թուրքերն ուզում էին ոչնչացնել հայկական հայ ազգը, այլ մենք ինչ որ զոհ դարձանք, ինչ որ մի բան արեցինք եւ ցեղասպանությունը պատասխան էր մեր քայլերի, իսկ ինչ էր ուզում հայ ժողովուրդը, ուզում էր անկախ ապրել, ուզում էր արևմտյան Հայաստանը լիներ անկախ, այսինքն ինքը մեզ սպառնացել է, ուզում ես անկախություն, կստանաս ցեղասպանություն, ցեղասպանությունը ինքը արդարացրել է կամ հիմնավորել է, լավ ավելի մեղմ բառ օգտագործեմ, անկախության համար պայքարով. Նույնը ասում է նաև հիմա, հանկարծ կպայքարես, նոր ցեղասպանություն է գլխիդ գալու. Դա համար այդ ամեն ինչը մոռացի, թուրքի հետ քիրվայություն արա, իրա բոլոր պանջները ընդունի, կլինես կուշտ, անկախ չես լինի, անվտանգի չես լինի, բայց դա կլինես թուրքի ճորտը, երկու ամիս, հետո շատ ավելի վատ բան կլինի.